հանընդհոր եւ որդվոյ եւ հոգվույն Սրբո ամեն։ Ուրեմն մեծ պահքի խորհուրդը շատ կարեւոր է եւ մենք պետք է շատ կենտրոնանանք այս խորհուրդի վրա եւ մենք ձեզ անցյալ անգամ առաջարկեցինք որպեսի հերթագրվեք աղոթքների համար, եթե ոմանք չեն հասցրել, մենք մինչև պահքի վերջը ուզում ենք ամեն ժամը մեկ աղոթք անենք, Տերը թող ձեզ առաջնորդի, որպեսի մեր երկիրը բարգավաճի, մեր ժողովուրդը այս փոսից դուրս գա եւ Աստվածը ու Տերը իրա ճանաչի, այո։ Անցյալ անգամ մենք ծանոթացանք մի կարևոր հարցի հետ, որ որն էր բուն բարի կենդանը, ուրեմն կար բարի կենդան, որը նկարագրվում էր եդեմական պարտեզում, եդեմի պարտեզում, որտեղ ամեն բան աստվածային էր, մարդը, իր կինը եւ իր շրջապատը նույնպես աստվածային էր, ամեն բան բարեկեցիկ էր։ Եվ այդ բարեկեցությանը մարդը չդիմացավ, ասեց մի հնար գտնեմ Աստծոն նեղացնելու եւ գտավ, ասեց Աստված ասել էր այս պարտեզում մեղող բոլոր ծառերի պտուղներից համարցակ կուտես, բայց պարտեզի մեջտեղը եղող բարի եւ չարը ճանաչելու ծառից մի կեր, որովհետեւ հենց ուտես պիտի մեռնես։ Չգիտես ինչի Աստված այս պատվերն էր տվել, բայց ավելի տարօրինակ էր մարդու վիճակը, մարդը չգիտեր ինչ բան է մահը եւ չի հարցնում, այդ ինչ բան է այդ մեռնելը, անմահ էր, չէ՞, հա, եւ բնավ հոգշիանում, անարդ էս ինչ բան է այդ մեռնելը, նստում որոշումա, որ այդ ծառից ուտի, որովհետեւ դրթող կար իր այդ վարմունքի համար, որի անունը չարն էր, նա բանսարկու էր եւ հակառակության որդի։ Բայց բուն բարի կենդանի էությունը մենք ծանոթացանք անցյալ անգամ, որ շատ տարբեր էր այս բարի կենդանից։ Բուն բարի կենդանը Աստված որոշեց, որպեսի մի նոր սերունդ առաջ բերի, 2014 տարի առաջ Աստված մարմնով հայտնվեց, մարդացավ, ծնվեց կատարելապես Սուրբ Գույսից եւ աշխարհ եկավ, ճիշտ է։ Ուրեմն առաջի դեպքում բուն բարի կենդանի ժամանակ եդեմական պարտեզում մենք բոլոր մարդիկս ունեինք Աստծո պատկերը եւ նմանությունը, Աստված որոշեց լրիվ ուրիշ մի տնտեսություն առաջ բերել, որը մենք անվանում ենք Քրիստոսի մարմին կամ Քրիստոսի եկեղեցի։ Եվ ինքը ինչ արեց, որդեգրեց բոլոր նրանց, ովքեր հավատում են իրեն, եւ որդեգրեց իր արյան միջոցով, մենք գնվեցինք ոչ թե ոսկիով ու արծաթով, ապա Քրիստոսի պատվական եւ թանկարժեք արյունով, փառք Աստծո։ Ուրեմն մենք բոլորս անխտիր, տկար թե ուժեղ, բոյով թե կարճ, լիքը կամ չաղ կամ նիհար, հիվանդ եւ առողջ, երիտասարդ թե տարիքոտ մարդիկ, մենք գնված ենք Քրիստոսի արյունով, փառք Աստծո։ Եվ հիմա Քրիստոսը առաջ բերեց եկեղեցի կոչվածը, որը իր մարմինն էր։ Ուրեմն հիշեցնեմ, որպեսի կարողանանք առաջ գնալ, որ առաջինը բարի կենդանի ժամանակ Քրիստոսի երեխեքը, Աստծո երեխեքը, Ադամն ու Եվան ունեին Աստծո պատկերն ու նմանությունը, բայց նրա մարմինը չէին։ Ինչի համար? Որովհետև Աստված հողից սարքեց, հետո ինչ արեց, հիշում եք, փչեց, հա, շունչ հաղորդեց եւ մարդը կենդանի հոգի եղավ։ Հիմա ուրիշ մի բան արեց Քրիստոսը, ուզում եմ կարդամ այդ տեղը լսենք,
Դրա համար բուն բարի կենդանը մի քիչ ուրիշ բան է։ Նույնպես էլ պետք է, որ այրերը իրենց կանանց սիրեն իրենց մարմինների պես։ Նա, որ իր կնոջն է սիրում, իր անձն է սիրում, որովհետև մեկը բնավ իր անձը չի ատում, հապա սնուցում ու խնամում է այն, ինչպես Տերն էլ եկեղեցին։ Որովհետև մենք նրա մարմնի անդամներն ենք, նրա մարմնից մարմին, նրա ոսկորից ոսկոր։ Ոյ քեզ բան։ Ուրեմն դու սա գալի, որ մենք Քրիստոսի մարմնի անդամներն ենք։ Նրա մարմնից մարմին և ոսկորից ոսկոր։ Որը դու չես կարա ասես Ադամի ու Եվայի համար, նրանք ունեին աստվածային պատկերը ու նմանությունը։ Հիշում եք պատմությունը, կարճ պատմեմ արտաքսման մասին, որովհետև այսօր ուրիշ բանից պետք է խոսենք։ Շատ քիչ խոսվող, այսօր պետք է խոսենք Եդեմի պարտեզի մասին, շատ քիչ խոսվող, բայց էական հատկանիշների մասին։ Ուրեմն երբ որ Ադամն ու Եվան մեղք գործեցին, Աստված սրանց նզովքներ արեց։ Այս նզովքների մեջ օրհնություն էր կար։ Օրինակ, ասեց մի հատ կին պիտի գա, այս կինը Աստված ամուր մասն է խոսքը, ասում օձի գլուխը պիտի ճախճախի, օձն է նրա զավակի կարշապարը պիտի խայթի։ Եթե քրքիր բանը, որ կատարվեց, և տեսակ-տեսակ անեցքներ սրանց հանեց ու դուրս վռնդեց, հիշում եք, չէ, և աշխար մտավ մահը, և մահը մինչև Նոյ Մովսես թագավորեց, Ադամի մեղքի նման չգործած մարդկանց վրա էր։ Ինչ եմ ուզում ասեմ, օրինակ, Ադամի երեխեքը վատ բաներ արեցին, օրինակ Կայենը սպանեց Աբելին, բայց Ադամի մեղքից չգործեցին, Աստված պատվեր չէր տվել, որ խախտեին և պատիժ կրեին, հա՞։ Պատկերացնում եք, չէ՞ լավ ինչ եմ անում, բայց մահը էլի սկսեց թագավորել։ Դրա համար մայր եկեղեցին մկրտության մեջ ասում է, դուք ազատվեցիք Ադամի գործած մեղքից, այսինքն ես երբ որ մկրտվեցի, ես ունեմ ինչ, հավիտենական կյանք։ Այսինքն եթե մեզանից որևէ մեկը մահանում է, մենք գնում ենք դիակի վրա, ինչ ենք ասում, ասում ենք փառք քեզ Տեր մեր եղբոր ու քրոջ համար, որովհետև ինքը հավիտենական կյանք ունի, ի՞նչ հետաքրքիր բան է, հա՞։ Բայց չենք ասում, որ մեղանչական էությունը մեր մեջ չկա։ Ադամական մեղքը Աստծո պատվիրանը անմիջապես խախտելու մեղքն էր, որի միջոցով մահը մտավ աշխարհ և Քրիստոսով այդ բանը վերացեց։ Քրիստոսը շատ հետաքրքիր բաներ է ասում Եդեմի պարտեզի մասին, մի քանի բան քննենք։ Առաջինը, երբ որ մենք ասում ենք մարդը ստեղծվեց Աստծո պատկերով ու նմանությունով, մենք հասկանում ենք երեք կարևոր բան մեր համար, որ մարդը ամեն մարդ ի վիճակի է լսելու Աստծո ձայնը, այսինքն ես ու դու կարող ենք աղոթք անել կամ չէ, կարող ենք լսել Աստծո ձայնը, մենք ի վիճակի ենք այս բանը անելու։ Սա շատ կարևոր կետ է։ Երկրորդ, մարդը երբ որ ասում ենք Աստծո պատկերն ու նմանությունը ունի, մենք հասկանում ենք, որ այդ մարդը ի վիճակի է ընկալելու Աստծո օրենքները, Աստծո պատգամները։ Երրորդ, երբ որ ասում ենք մարդը Աստծո նման է և Աստծո պատկերը ունի, մենք հասկանում ենք, որ այդ մարդը կարող է կատարել Աստծո կամքը։ Բայց հիմա
շատ հետաքրքիր մի քանի դեպք ուզում եմ ձեզ պատմեմ։ Առաջինը կոչվում է պարատ, պարատ գիտեք, հա, շքերթ։ Ուրեմն Աստված սենց Ադամին կանգնացրեց եւ իր ստեղծած բոլոր անասունները Ադամի առջև հանեց։ Ուրեմն սրանք գալիս էին, ոսես կարդալ, պատկերացնեք, այդ սիրուն բան ա եղել։ Ես շատ լավ եմ պատկերացնում, որտեղ մենք շքերթի մասնակցել ենք։ Ուրեմն այդ Լենինի արձանը կար, արձանի տակ կանգնում էին պալիտբյուրոյի անդամները եւ բոլոր ժողովուրդը իրաց ձեռի թերի տակ անցնում էին։ Այս կանգնում էին։ Շատ հետաքրքիր բան էր։ Ինչ էր ասում այդ շքերթը։ Շքերթն ասում էր, որ Ադամ, այս բոլոր անասունները քո հպատակն են։ Եվ Ադամը հանճարեղ մարդ էր։ Անցյալ կիրակի ասի, հիմա էլ կրկնեմ, անուն դրեց։ Օրինակ, փղի ականջները երկար, ջանը դանդալոշ, հա, հենց նայեց, ասեց, սեսի փիղը։ Ձին, առույգ, զվարթ, հա, հենց իրա ջանդակը տեսավ, Ադամն ասեց, Սանզիը։ Հիշում եք, այդպես տարբեր անասուններ եկան, կապիկ, մապիկ եւ այլն, էշ ու ավանակ, հա, գրված է, հետաքրքիր բան է գրված։ Ադամը բոլորին ինչ անուն դրեց, դա եղավ այդ կենթանու անունը։ Մի հատ նորից կրկնեմ, ուշադիր լսեք, էսի մեր այսօրվա կարևոր դասն է։ Ադամը ինչ անուն դրեց, այդ մնաց այդ անասունի այդ մարդու վրա, օրինակ, ասեց, սրա անունը կին կոչվի, որովհետև այլ մարդուց առնվեց, հիշում եք, եւ այդ կնոջ անունը կին եղավ, ինչ անուն դրեց, այդ մնաց, բայց այսօր մարդիկ շատ ուստ են, այսօր մարդիկ փոխում են, այն անունները, որ Աստվածը դրե։ Ես երեք օրինակ բերեմ անուն փոխելու։ Օրինակ, մարդիկ ագահ են, եմես ագահը պետի ասի, որ ինքը ագահ չի, շատ սիրուն բան է մտածել, մարդը մտածել է, փոխանակ ասեմ ագահ, մեղքա, չէ, մեղքի, մեղքա, ես ասեմ խնայասերը, յո, ես ինչ բան էր, ես ոնց հնարիք, այ մարդ սենց շուտ, ուրեմը կարող են հնարել, մարդիկ կարողանում են անունները փոխել, հլե եսի ոչ ինչ, ավելի վատ բան ձեզ սվրասնեմ, գիտեք ինչ բան աստված, ինչ բան ասմա մի շնացի, անառակություն մի արա, բոզություն մի արա, չէ, իրեքն էլ կա աստվածաշնչում, հա, տարբեր բաներ են, բայց դրա վրա չեմ ուզում ծանրանալ։ Մարդիկ գիտես այսօր ինչ են ասում, ասում են սիրում ենք, որը ինչն է սիրում, տեսեք ինչ սիրուն անուն են դրել, հա, մա հաճույք ենք ստանում, տեսեք ոնց են մեղքին անուն դրել, որպեսզի իրենք անեն եւ իրաց խիղճը հանգիստ մնա, բայց դուք չհավատաք, որ դրանից խիղճը հանգիստ կմնա։ Եվ մի բան էլ ձեզ ասեմ, որ շատ հետաքրքիր է, օրինակ ամեն անօրենություն մեղքը, ամեն հանցանք մեղքը, չէ, մարդուն ասպես ես ինչ ես անում, ասում է ինչ կլնի, որ շատ բան կլնի, անեց կգա վրդ, ոչ թե քո վրա կգա, ապա քո սերնդին, անեցքի հետ խաղվի արա, ախպեր ջան, հիշում եք մենք ըստեից տարիներ առաջ, այս 10-15 տարի է, ասում ենք փող մի վերցրեք ընտրությունների համար, այսի ձեր վրա անեցքը, մեր ժողովուրդը ասում էր, ինչ կլնի, որ մեկը իրանք ում ուզում նշանակում են, թող էլ մնա իրաց մեղքը, բա դուք ես գնում այդ մեղքին, մենք կատակ անող ժողովուրդ ենք, մենք անեցքի հետ կարանք կատակ անենք, հլը 5 տարվա համար 5000-ը բաժանենք, կոպեկներով մեր
անեծքը բերեցինք մեր վրա եւ այսօր տակից չենք կարում դուրս գանք անհնար է դուրս գանք որովհետեւ մենք մեր ուզելով ենք անում ուրեմն աստված գրածը ադամը ինչ անուն դրեց դա եղավ դրա անունը չէ բայց այսօր մենք անունները փոխում ենք մենք ուստա ենք մենք վարպետ ենք անունները փոխելու եւ այս վարպետությունը թույլ տվեց մարդուն ազատ մեղք գործել հանցանք գործել անօրենություն գործել եւ իրանց թվում է թե իրանք ստեղծագործական հանճար ունեն եւ կարող են անպատիժ մնալ թող ոչ ոք ձեզ չխափի այդպես է գրած ավետարանում նա որ մեղքա գործում մեղքի ծառա է եւ հավիտենական տանջանքով դատապարտվելու է Աստծո առաջ Հետաքրքիր է եւ այս ստեղծագործությունը Եդեմի պարտեզի մեջ։ Մենք մի քիչ քիչ ենք խոսում այս մասին։ Ո՞նց ստեղծեց Աստված Եդեմ Եվային, հիշու՞մ եք։ Ադամին հողից սարքեց, կենթանություն տվեց եւ այլն, չէ՞։ Եվային ո՞նց ստեղծեց, հիշու՞մ եք։ Ինչ արեց։ Հողից հանեց։ Կողոսկրը հանեց, կմեռներ ցավից։ Ուրեմն Աստված ինչ արեց, հետաքրքիր։ Որքունը հիմա ինչ են ասում։ Նարկոս։ Հա՞։ Նարկոս, քամիջ։ Այո։ Ուրեմն Աստված հիմա դուք փորձեք ինձ սենց կանգնած տեղս նարկոս տվեք, ի՞նչ կլնեմ։ Կգլորվեմ։ Աստված Ադամին որպեսի նարկոս տար։ Քնածնի։ Խորը քուն բերի Ադամի վրա, հա? Աստված ինչ որ տեղ հենեց նրան։ Էսի երկրորդ Աստված ճղեց Ադամի կողը, ճիշտ է? Տենց է գրած։ Հա? Հարց։ Ինչով ճղեց? Աստված ինչով ուզեր կճղեր։ Ճիշտ է? Բայց հարցը լուծում ունի ու շատ հեշտ է լուծումը։ Հեսա կտենանք ոնց։ Հետո Աստված գրածը կողը հանեց։ Ճիշտ է։ Հա։ Հետո գրածը որ կողի տեղը ինչ լցրեց։ Հա։ Միսը։ Որտե՞ղ ինչ արեց։ Չհնարենք։ Ձեր ստեղծագործական միտքը պահեք։ Որպեսի կրասպորտների ժամանակ որտեղ ուզեք։ Ուրեմն ի՞նչ արեց, հետո այդտեղը կարեց։ Շատ հետաքրքիր վիրահատություն էր։ Ուրեմն եվ ես կողոսկրից Աստված մի հատ Եվա սարքեց։ Հենց բերեց Ադամի առաջ կանգնացրեց Եվային, Ադամն ինչ ասում, հիշեք։ Սա ասում է Իմ մարմնիցս մարմին, ոսկորիցս ոսկոր։ Ուրեմն տեսնում ենք, որ ես Եվան ունի Քրիստոսի խորհուրդը, Քրիստոսի եկեղեցու խորհուրդը։ Նայեք Եփեսացիս թղթի մեջ, մի հատ կարդամ, որ ձեր մտքերը չկտրվեն։ Որովհետև ոչ ոք իր անձը չի ատում, հապաստանություն ու խնամում է նա, ինչպես Տերն էլ եկեղեցին, որովհետև մենք Քրիստոսի մարմնի անդամներ ենք, նրա մարմնից ու նրա ոսկորներից, հա? Ուրեմն շատ նման է իրար։ Շնորհալին ինչ ասում, հիշու՞մ եք։ Ասում է, որ Քրիստոսի կողը ծակեցի, Քրիստոսի կողից ջուր եւ արյուն ինչ էր արվում։ Հա՞։ Դուրս եկ։ Երբ որ մենք ադրբեջաներեն պիտի թարգմանենք ավետարանը, ես գնացի Երևանում ադրբեջաներենի ամբյոնի վարիչ կար։ Ասեցի, «Էս ի՞նչ բառ է»։ Ասեց, «Գիտես ի՞նչ բան է, օրինակ քթին խփում ես, արյունը ի՞նչ անում»։ Ինչ է։ Բայց դուրս գալը ուրիշ է։ Երբ որ Քրիստոսի կողը փոցեցին, արյուն ու ջուր դուրս եկավ։ Արյունը լյարդ, վարյակչկը։ Հա, գլխի ես, արյունը լյարդացած էր։ Անհնար է այսի կենթանացնես։
Այսօր մի քիչ առնը սկսում են լյարդանալ, գիտեք, տանում են հիվանդանոց, արագ-արագ առնը փոխում են, յա հասցնում են, յա չէ, յա էլ մեռնում է։ Անհնար է տենց արյունը լյարդացած, հա, խտացած մարդը կարողանա ապրել։ Երբ որ Ադամը տեսավ Եվային, երեմա թե շատ սիրեց, բայց մարգարեացավ։ Ասեց, սա մարմնիցս մարմին, ոսկորիցս ոսկորը։ Գնանք առաջ։ Ուրեմն այս վիրահատությունը մենք հասկանում ենք ներսես շնորհալին Հիսուսի կողից դուս եկող այդ ջուրը եւ արյունը բացատրում է շատ սքանչելի ձևով։ Ասում է, ջուրը սրբում է, արյունը խմում եւ եկեղեցին իր հաստատում։ Այսինքն ջրի միջոցով, մկրտության ջրով, հա, եվ այս ջրով մենք կարանք ցանենք մեր տունը կամ չար բաները հեռացնենք աղոտքով, և արյունը, Քրիստոսի արյունը մենք խմում ենք։ Սա կոչվում է հաղորդություն։ Իր մատնվելու գիշերը Հիսուսը վերցրեց հացը, վերցրեց գինին, օրհնեց և տվեց իր աշակերտներին ու ասեց, «Առեք, կերեք, սա իմ մարմինն է»։ Հիշում եք հետի, որ ասեց ճշմարիտ կերակուրը, աշակերտների մեծ մասը խռովեցին, գնացին։ Ինչի համար, որովհետև հրեական օրենքների դեմ էր մարդու մարմինը ուտել։ Հա, քրիստոնեական օրենքների դեմ։ Հետո շատ դեմ էր ինչը, արյուն խմելը։ Չլնող բանը։ Բայց այս անգամ Հիսուսն ասում է, դուք իմ մարմինը մինչև չուտեք, հիշում եք այդ տեղը, չէ՞, մինչև իմ արյունը չխմեք, դուք ինձ արժանի չեք։ Մնանք այդ ծանր խոսքին։ Ուրեմն այսպես հաստատվեց Քրիստոսի եկեղեցին։ Հիմա Աստված պտի սրանց դուս հանի, վռնդելնա, կոչվում արտաքսման կիրակի, չէ՞, ուր հանի։ Հետ հանի կմեռնեն։ Քանի որ ինքը, նայե, լսում ես ինչ եմ ասում, ուշադիր լսեք, երբ որ Աստված Ադամի դիմացը կանգնած, մարդը չի մեռնում, հենց հանեց տեղից պտի մեռնեն։ Ինչի համար, որտեվ Աստվածային օրենքն ասում, ասում է, այդ պտուղից մի կեր, հետ ուտես, պտի մեռնես։ Հիշում եք, հիմա Աստված ինչ արեց, որպեսի մարդը չմեռնի։ Աստված զուհարեց։ Այդ կարդում եմ, կատենց եմ հասկանում, կարող է լավ չեմ հասկանում, դուք օգնեք։ Ասում է, Աստված նրանց կաշվից շոր, ում շորը, կաշի բնության մեջ չի աճում, ուրեմն անասուն են որդեր, այո։ Բայց մի հատ հետաքրքիր բան ասեմ, ես շատ եմ սիրել մեր գյուղը, 6 տարեկան, չեմ պատմել եմ երևի, ուրեմն գնում եմ Չարբախ, մի հատ հավ եմ տերում, այս հավը թևերը բացում, լեղիշ ճաքում, հա, ասում են, հերս ասեց, սրան հրգեք գյուղ, թող գնա հավ ճիպ տերը։ Գնացի տենց ընտելացա, բայց մի բան շատ եմ սիրել, ուրեմն մեր այդ գյուղի տունը հորեղ հորս տունն էր, ուրեմն սրանք ընկույզի ծառեր ունեին, այս ընկույզի ծառերից մենք շորեր ենք կարում, ասենք կաշոր, ստեղի շոր, սենց տերևները վերցնում էինք, այո, կպցնում էինք իրար, ընում են շոր։ Ճիշտ Ադամն ու Եվան ասին, բա ոնց անենք, բռնեցի թզենու չորեր կարեցին, իրանց անոթալի մեր կար։ Ինչ էր եղել, երբ որ մեղք էին գործել, Աստծո փառքը իրանց վրա էր դրանից առաջ, Աստծո փառքը մերկացել էր և իրանց մեր լինելն էին տեսել, հա, դրա համար ինչ արի, հլը տեսեք ինչ ա գրած, ասում է, երբ պարտեզի մեջ պտտվող Աստծո ոտքերի ձայնը լսեցին, փախան։ Չեմ համ, հիշում եք առաջ Երևանում ամոթ էր դռները փակելը, մեծ մասի դռները բաց էին, չէ, մարդիկ դուռը բաց են, գալիս էին, ոտքի ձենից ճանաչում էինք, էսի աղբերս է, էսի հերս է, էսի մամասը,
չեմ ամձեզ տենց էղելա, թե չէ, ես տենց հիշում եմ, երեկ փոքր եմ էղել, տապավորվելա մոտս։ Ում ես ճանաչում, ում ոտքի ձայնը, ում հետ մտերիմ ես։ Եվ սրանք Աստծոն այնքան մտերիմ էին, որ նրա ոտքերի ձայնը ճանաչում էին, իմացան, որ Աստվածը։ Այս փոխանակ կանգնային հետները խոսա, հետը խոսային, ինչ եղան։ Փախած։ Ուր փախան։ Թաքնվեցին ծառերի հետևը։ Իսուսի փայտը, հա, որից կախվեց, ծառից էր սարկած, հա։ Ինչ գիտես ծառի հետևը ապահովությունը։ Դիպան գիտեին, հա, կարող է իրանց մեջ ապրող մարգարեական հոգին էր այդ բանը դրել, բայց սրանք փախան, շատ խելացի վարվեցին։ Ուրեմն, հիմա սրանք պտի մերնեն։ Հանգարց Աստված ասի, գնացեք Եդեմի պարտեսից, պտի ընգնեն ու մերնեն։ Աստված կաշվից շոր է հարցրեց։ Ինչ ձևի շոր ակցրեց, ես լավ չգիտեմ, բայց երեմա թե այդեղ շորերը Ադամի ու Եվայի տարբեր էին, որտեղ իրանց ֆիզիոլոգիան, իրանց մարմնապանությունն էլ տարբեր էր։ Ինչ արեց, ասում են, նրանց ամոթալի մերկությունը ծածկեց։ Հարց հաջորդ։ Այդ անասունը, որ Աստված մորթեց, հա, չեմ ուզում ասեմ, բայց այդ անասունի այդ ջանդակը, մարմինը կաշին հանեց, մշակեց, հագցրեց մարդկանց, չէ՞։ Այդ կին, ուրեմն Աստված ո՞նց վառեց։ Վերևից կրակ իջացրեց ու վառեց։ Ինչ գիտեմ, հին ուխտումը տենց էին ընդունվում զոհը, ճիշտ է, ուրեմն Աստված զոհարեց։ Հանրապետական իր գործը Աստված անաղ, եւ դուր մեր ժամանակ ապաշխարեց, որպեսի չմեռնեն, եւ ժամանակ տվեց, որպեսի ապաշխարեն ու Աստծո դառնան, որպեսի խաղաղություն եւ ողորմություն գտնեն։ Ասում է, այսպես Աստված վրընտեց Ադամին ու Եվային Եդեմական դրախտից։ Այսպես արդեն հոգալով որ չմեռնեն։ Օրինակ, մեզ շատ անգամ հարցնում են, ասում են, հա լավ, Աստված ասեց, այդ օրը պիտի մեռնես, չէ՞, բայց ո՞նց այդ օրը չմեռան, որտեղ զուխ արեց։ Ուրեմն Եդեմի պարտեզի մեջ կատարված տարօրինակ բաներ կային, հա, եւ մենք այսօր երկու հարց ենք ուզում ձեզ թողնենք, հա, որ տունը մտածեք, որ աղոթքանեք, շատ հեշտ կգտնեք։ Ուրեմն արգելով մենք որ գնվել ենք, դա նույնն է, թե Եվան, օրինակ հայ եկեղեցին ինչով է տարբերվում Աստվածամոր բարեխոսությունը մնացած բոլոր սրբերի բարեխոսությունից, պատմել եմ մի քանի անգամ, հիշացնեմ, ուրեմն երբ որ ասում ենք Աստվածամոր բարեխոսություն, նկատի ունենք բոլոր սրբերի բարեխոսությունը, թե ողջ, թե մեռած։ Ինչի համար, որովհետև Աստվածամոր մարմնի մեջ բնակվում էր Քրիստոսը Աստծո միածին որդին կատարելությամբ եւ ամբողջությամբ։ Ուրեմն երբ որ ասում ենք Աստվածամոր բարեխոսությամբ հիշատեր եւ ողորմյա, մենք անկալում ենք, որ դա եկեղեցու, ամբողջ եկեղեցու, թե երկին կնացած, թե երկին եղած, թե չծանված, բոլորը, որտեղ բոլորը Քրիստոսի մարմնի անդամներ, նրա մարմնից մարմին եւ ոսկորից ոսկոր։ Ինձ թվում է, որ ես այսօր մի քիչ հասկացա մի քանի բան։ Ես հույս ունեմ, որ Աստծո հոգին ձեզ էլ կհասկացնի, այո, եւ մենք կարող ենք նորից մի քանի բան կրկնել ու ավարտել։ Երբ որ մենք ասում ենք «Դում բարի կենթան», մենք հասկանում ենք Քրիստոսի արյունով գնված եկեղեցին։ Եվ ես եկեղեցին, ի տարբերություն Ադամի ու Եվայի, որ Եդեմական պարտեզում էին,
Աստված իր մարմինն ու արյունը, իր մարմինը եկեղեցին դրեց երկրի վրա։ Եվ ինչ ասում, գիտես մեզ։ Ասում է Զաքարիան Համլետ, դու ավետարանը կարդացել ես, չէ՞։ Դու գիտես ինձ ինչ են արել, քեզ էլ են անելու։ Ինչ արեն Հիսուսին, հիշում եք։ Հլը հվի է, չէ՞։ Ասին եկեք սպանեն։ Արա սպան։ Բայց Աստված հրեշտակով Հովսեփին հայտնվեց, ասեց, «Այդպես բան չանես»։ Երկրորդ, երեխա ծնվել է, չէ՞։ Ի՞նչա թակավոր է սա, հարցակվել է զորքախրգե, որ այդ ոչ միայն Բեթլեհեմը, ապա Բեթլեհեմի կողքի եղած գյուղերը բոլոր երեխեքին սպանել, հիշում եք, չէ՞։ Ա, թիվը, չէ՞։ Ինչը։ Ինչի՞։ Բայց գիշերը սրանք վեր կացան գնացին Եգիպտոս, հիշում եք, չէ՞։ Եվ Եգիպտոսում մոտ 72 տեղ, ես 3 տեղն եմ տեսել Եգիպտոսում եղել եմ, 3 տեղ, որտեղ Սուրբ Ընտանիքը թաքնվել է եւ թշնամին եկել է, որ բռնեն Հիսուսին։ Տեսի հետապնդում էր Հիսուսին Եգիպտոսում։ Հետո ինչ էր ապ։ Հետո ինքը հազարավոր, տասնյակ հազարավոր մարդկանց բժշկեց, հիշում եք։ Եվ ես ժողով արի, ասի, Բարաբան ուղուշ Հիսուսը քը։ Մենք ուզում ենք, որ դու Բարաբան ազատես, հիշում եք։ Վայ քեզ բան։ Հետո իրան 12 մարդ էր ընտրել, որ իրան հետևեն, նրանցից մեկը ինչ արեց, հիշում եք։ Հողով ծախել։ Հետո ավելի վատ բաներ արին, սպանեցին, ես արին են արին, այդքանը կարծես քիչ էր, համոզվեցին, որ մեռածա, դրեցին գերեզմանը, քիչ է, ինչ արին գերեզմանը, կնքեցին, որ մանչին, համար, մարդում տանես, թաղես, վկայական ունի, որ մեռածա, մի հատ էլ պեչատ տնես թագավորական, որ հանգարց հարություն չառնի, հա՞։ Հիմա Հիսուսը մեզ ինչ ասում։ Ասմա դուք լավ տեսակ, չէ՞, ինչ արեցին։ Ձեզ էլ են անելու։ Ու ենք գնում քրիստոնյա եք դառնում։ Ամեր թելը կանտեք, հետ ուր եք գնում։ Ես ի՞նչ ա։ Ես Եղիշե պատրիարքի երկը ունենք մենք, բայց ասում է ինչ հրապուր, էդ ինչ սեր ա, որ ինձ ինք հաշն տանում ա իր հետևից։ Այո, սա մենք անվանում ենք աստվածային սեր, աստվածային գուտ։ Նայք, մի դեպք էլ պատրեմ, Պետրոսին բռնել է քցե բանտը, հիշում եք, այդ շղթաները, հա։ Ես դժբախտաբար այդ շղթաներից տեսել եմ երեխեք, շատ սոսկալի, այս սենց իս հաստության սենց երկաթները, վերջ է, գամը մեր, վենց պարկացը, ամբողջ եկեղեցի ախոտ քամը Պետրոսյանը, հիշում եք, 100% ստիսման է։ Ինքը պարկե քնել է, արա խես հանգիստ, ինչ եղեք ես։ Ինքը բուն էր իր սրտի մեջ դերը, էն ասի չէ, որ հրեշտակները գալիս են, որ արթնացնեն, ինքը իմանում է, օ, քնածս տեղը երազել դերը, այլան դատվել ինչ երազ վերկացնեն, պախի, ինչ է, չէ։ Ինչը, իրանց համար բուն բարի կենդանը, բարի կյանքը Քրիստոսի մեջ գտնվելն էր, նրա արդարությունը ունենալը, նրա մեղքերի քավություն և թողություն ունենալը, և սա կոչվում էր Քրիստոսով նոր կյանք։ Տերը մեզ ես նոր կյանքով ապրելու շնորք ու ողորմություն անի, ամեն։